Բարի երեք օհարգելի հերոստատի տող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Ամեն 3 շաբթի ձեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը։ Աստված օգնական սրբազան։ Աստված բավան։ Քրիստոս իր աշակերտների եւ մյուս մարդկանց հետ հաճախ էր խոսում առակներով։ Այսօր զրուցելու ենք մանանեխի հատիկի եւ թթխմորի առակների մասին։ Ընթերցենք ավետարանական հատվածը։ Երկնքի արքայությունը նման է մանանեխի հատիկի, որ մի մարդ առնելով սերմանեց իր արտի մեջ։ Այն փոքր է, քան բոլոր սերմերը։ Սակայն երբ աճում է, բոլոր բանջարներից ավելի է մեծանում ու ծառ է լինում։ Այն աստիճան, որ երկնքի թրջունները գալիս են ու նրա ճյուղերի վրա հանգստանում։ Նա մեկ ուրիշ առակ էլ պատմեց նրանց ու ասաց. «Երկնքի արքայությունը նման է թթխմորի, որ մի կին, առնելով դրեց 3 չապալյուրի մեջ, մինչև որ ամբողջը խմորվեց։ Այս բոլորը Հիսուս առակներով պատմեց բազմությանը եւ առանց առակի ոչինչ չէր ասում նրան, որպիսի կատարվի Մարգարեի կողմից ասվածը. «Իմ բերանը առակներով պիտի բանամ, եւ աշխարհի սկզբից ի վեր ծածկված բաները պիտի հայտնեմ»։ Սրբազան, Հիսուս առակներով էր խոսում աշխարհի ծածուկ կողմերը բանալու եւ առավել հասկանալի լինելու համար։ Այդ դեպքում ինչու մենք կրկին մեկնաբանության կարիք ենք զգում։ Հետաքրքրական է, դեր Հիսուս առակները միայն հայտնելու համար չպատմեր, այլ նաեւ փակելու համար կպատմե։ Նույն քուլխում մենք կտեսնենք, որ նույն հարցում աշակերտները կարցնեն և գարտանք, և աշակերտները մոտենալով նրան ասացին, ինչու ես արակներով խոսում նրանց հետ։ Եվ նա պատասխանեց և ասաց նրանց, քանի որ ցեզ է դրված իմանալ երկինքի արքայության խորհուրդները, իսկ նրանց դրված չէ։ Նրանց հետ արակներով եմ խոսում, նրա համար, որ նայում են և չեն տեսնում, լսում են և չեն իմանում, և չեն հասկանում, բայց երանի է ձեր աչկերին, որ տեսնում են ու ձեր ականջներուն, որ լսում են։ Ուրեմն, դեր Հիսուսի այս խոսքը, եթե փախտադենք իր մյուս խոսքին հետ, որ գսե, այս բոլորը Հիսուս արակներով պատմեց բազմությանը և առանց արակի ոչինչ չէր ասում նրանց, որպեսզի կատարվի Մարգարեի կողմից ասվածը, «Իմ բերանը արակներով պիտի բանամ», և աշխարհի սկզբից ի վեր ծածկված բաները պիտի հայտնեմ։ Հակաթարցությունը գահոս, շատ քեհեցիկ, թուրը, որ մենք կգործածենք, չէ՞, ինչու համար է, թե բանալու համար է և թե փակելու համար է։ Եթե բանալի չունիք, թուրը ձեզ համար պատմն է, չեք կրնար անցնել։ Բայց եթե բանալի ունիք, այնուհետև թուրը կրնակ բանալ և մյուս կողմը անցնել։ Ուրեմն, մեր և Աստուծո քաղնիկներու միջև այսպես թուրեր և վարակուրներ կան։ Եվ Աստված զգուշե, որ մյուս կողմը անցնին, անոնք, որոնք բանալիներ ունին, իսկ մյուսերը գնան, ցանցրանան և հեռանան։ Ինչու համար այսպես, որովհետև բոլոր թանկագին բաները Աստված թրած է մեր առջևը և անոնք ճիգ և աշխատանք նվիրում կպահանջեն։ Աթամանդը քար է, բայց քարը ամեն դեպքում գրնակ գտնել։ Աթամանդը գտնելու համար շատ պետք է տանջվենք, շատ պետք է փնտրենք։ Եվ Աստված ինքն և իր արքայությունը կնմանցնե այդ աթամանդին։ Այսինքն աստվածային գիտություններու մեջ մենք չենք գնալ մեր տեղի գնալ, պիտի խորանանք, պիտի հարցնենք, պիտի բրբտենք, քրքեր պիտի գարտանք, եկեղեցականին պիտի հարցնենք, ասուզո պիտի հարցնենք, մեր միտքը պիտի սպաղեցնենք, ժամանակ և ճիգ պիտի վատնենք, որպես թափանցենք ասուզո արքայության քաղնիկներուն։ Բայց եթե ասենք, որ ինձ ինչ, այնուհետև անոնք փակ պիտի մնան, և խոստե արակներ կան իրենց ամբողջ ճոխությամբ, որքան որ մենք խոսենք, չենք կարնար ավարտել, որովհետև արակը պատկերմ է։ Եվ այդ պատկերի խորությունը նոր-նոր իմաստներ միշտ մեր առջևը կփանա։ Հետևաբար դեր Հիսուս ուղղակի խոսքով մեկ նախատասությամբ սվերիք և սպարվերիք գաղափարը արագով կբացատրե, և այդ արագի միջոցով մենք գուղվինք դեպի մյուս կողմերը և ավելի կենդանական Աստուծո խոսքին կհանդիպինք։ Այս մեկ, երկրորդն ամեն մարդ իր ժամանակին
քրական ճաշակներուն համացայն կխոսի։ Ուրեմն դեր Հիսուսի ժամանակը հրյա ռապիները, վարդապետությունը շատ կօգտագործեր արակները։ Դեր Հիսուսի ունգընթիրները շատ քրակետ անցեր չէին։ Եվ դեր Հիսուսի խոսքերուն չէին գրնար հասկնալ, եթե ուղագի խոսի։ Գիշեք մենք եւ ու Նիկոդիմոսի մասին կխոսենք, Նիկոդիմոս, որ նույնիսկ վարդապետ էր հրեա, եւ Հիսուսան որ գսեր, որ այս աշխարհի մասին բաները, երբ որ կպատմեք, չեք հասկանում, ինչ պիտի ունեք, եթե երկինքի բաներու մասին խոսենք։ Ուրեմն դեր Հիսուս այդ երկինքի քաղնիկներ գուզեր բանալ ժողովրդին հասկանալի բարձ ձևով։ Մի տեսակ դեր Հիսուս այդպես քեղեցիկ հնարքը լալով գործած է արակները, որպեսզի մարդիկ լսեն, չհասկնան, հետապնդեն։ Ով որ կհետապնդե, պատասխանատուն է։ Ով որ չհետապնդեր, ուրեմն լուրջ մարդ չէ, ուրեմն անոր պիտի չփածվի այս քաղաքը։ Քրիստոս մեզ տալիս է այդ բանալին, թե մենք մեր համառությամբ, մեր հավատքով պետք է ձեռք բերենք այն։ Մենք մեր մտքի մգանները պիտի աշխատենք նաև Աստուծո համար, եթե մեզ համար թանկագին է։ Օրվան ընթացքում մտածեցեք, մենք մեր միտքը ինչերու համար կօգտագործենք։ Ամենեն չնչին բաներուն։ Ես անգամ իմ քարոզս մեջ ժողովրդին հարցուցի, ասի որ դուք ասի ծեր գուշիկներ ավելի շատ կսիրեք, թե Աստված։ Զարմացան, գուշիկներ եւ Աստված։ Ասի մի զարմանակ, ծեր գուշիկին ավելի շատ ժամանակ դրամատրեք, ցեզ մեջ շատեր, քան թե Աստված։ Այդ գուշիկը քնելու համար աշխատեցաք, քանի խանութներ բտտեցաք, հետո քնեցիք անիգա, հայելին արչև գնայիք, մաշած է թե ոչ, բայց այնքան ժամանակ չեք դրամատրեր Աստուծո։ Երբ որ պետք կունենաք, մեկ էլ մեկ կանտրատարնակ, որ Աստված կա, ինչպես կրնանք օգտվիլ այս Աստուծում է։ Ուրեմն մենք եթե կուզենք արակներու փանալիները առնել, ժամանակ պիտի դրամատրենք, քանաներուն պիտի հարցնենք, քիրքեր պիտի գարտանք, պիտի զրուցենք, նույնիսկ այդ պատասխանը չառնենք, պիտի չսենք, որ պատասխանը չկա, այդ մեր միտքը պիտի սպաղեցնե, եւ հարմար ժամանակին Տերը մեզ պիտի փանա այդ քաղնիկները։ Սրբազան, ի՞նչ կապ կա մանանախի հատիկի եւ երկնքի արքայության միջեւ։ Մանանախի հատիկը թուզի բուդուղի այդ գուդերուն կնման է, փոքր է։ Ուրեմն այդ փոքր հունդը կցանեն, շատ այդպես զորավոր փանճարեղեն կթանը, շատ շուտ կմեծնա, ծար չթանար, բայց ծարի պես կմեծանա։ Եվ այդ 2-3 ամսվա մեջ ինչպես այսքան կմեծանա, զարման կպատճարե։ Ուրեմն դեր Հիսուս այս օրինակը գարնե եւ Աստուծո արքայության մեծանալու մասին գխոսին, որովհետեւ այդ ժամանակվան ժողովրդի մեջալ, մեր մեջալ հարցում մգա. Ինչու համար Աստված կա ամենազորը, ամենագադարը, ինչու համար իր կամքը չգադարվի այս աշխարհի վրա։ Եթե Աստված կա, չարը չսիրեր, բարին կսիրե, գուզե խաղաղությունը լասեր, ինչու ինքը չներ այդ։ Ուրեմն այդ հարցումին պատասխանն է Տեր Հիսուս գսե, որ Աստված իր կամքը պիտի գադարե, որովհետև Աստծո արքայությունը Աստծո կամքին գադարված դեղն է։ Երկինքի մեջ կգադարվի, հրեշտակներու աշխարհին մեջ, աշխարհի վրա էլ պիտի գադարվի։ Օր մը պիտի գա, ամբողջ աշխարհի եւ մարդկությունը Աստծո արքայության թրախտի պիտի վերածվի։ Բայց գսե այդ պիտի մեծանա, փոքր փոքրով պիտի սկսի, բայց հետո պիտի ամբողջ աշխարհը պիտի քրավե։ Եվ այդ հատիկը, որ մարդ մգանե եւ արդին մեջ կցանե, այդ հատիկը Տեր Հիսուս ինքն է։ Աստծո արքայությունը երկինքեն երկիր իջավ Տեր Հիսուս Քրիստոսով։ Աստված մարդացավ Հիսուս Նազովրեցին մեջ եւ երկինքի արքայությունը իջավ, բայց ինչպես իջավ, մանուկ, անջար խնամքի գարոտ մանուկ, եւ այդ մանուկը Աստծո արքայությունը փերավ աշխարհին։ Ոչ ոք չէր հավատար այդ մանուկը տեսած ադենը, որ այդ մանուկը օր մը պիտի դառնա այսօրվան 1.5 միլիարդ քրիստոնյա համայնք, եւ օր մը պատմության վերջը ամբողջ մարդկությունը իր մեջը առնող ուժ։ Բայց Աստծո ծրագիրը այդ է։ Ուրեմն այդ Տեր Հիսուս Քրիստոս 12 արաքյաներ հավաքեց, անոնք իրենց աշակերտներ ունեցան, ց
սերնատրությամբ ուրիշները այդ պաշտոնին գոչեցին, հարյուրավոր, հազարավոր դարիներ անցավ, և այդ մեկ հատիկը երկինք են ինչած մանանեխի հատիկը, Մանուկ Հիսուսը, այսօր դարձավ աշխարհի փրկիչը։ Սրբազան, կարելի է ենթադրել, որ երկնքի արքայությունն էլ մանանեխի փոքրիկ հատիկի պես կարող է ծիլ տալ և աճել մեծանալ մեր մեջ, մեր հոգիներում։ Ուրեմն Աստուծո արքայությունը դեր Հիսուսը սա, որ սա դեղ կամ նա դեղ չեն կնարսել, Աստուծո արքայությունը ձեր մեջն է։ Ուրեմն մենք մեր մեջը Աստուծո արքայության խունդը կպարունակենք, եթե մենք հավատք ունենանք, այդ արքայությունը նաև մեր մեջը կսկսի մեծանալու։ Եվ այդ արքայությունը հարգավ թե պիտի մեծանա մեր ամբողջ էության մեջ։ Ուրեմն Աստուծո արքայության արակները մենք ուրեմն երկու մագարտակով կգնանք հասկնալ միշտ, եւ պետք է այդպես հասկնանք։ Մեկը ընկերային կամ մարդկային մագարտակով, իսկ մյուսը անհատի վերաբերյալ։ Եվ այսպեսով մենք կգնանք ասել, որ հավատքը կամ Աստուծո արքայությունը մեջ փոքրուց կսկսի, չէ՞, մեզ խաչհաներ կսովեցնեն, մեր դադիկները կփրնեն, մեր ցերքյան եկեղեցի կդանին մոմ վարել կուտան, փոքր բաներ են ասում, չէ՞, օրմը զադիկը կուկա, կարմիր հավգիտները իրար կզարնենք, մեր տան մեջ խաչված Հիսուս մը կտեսնենք, այսպես փոքր կսկսի։ Եվ կամ մի փոքր խոսք կլսենք մենք, մեր ընկերոջ ավետարանեն խոսք մը կլսենք, քարոզ մը կլսենք, եւ այդ բոլորը կսկսի մեր մեջ մանանեխի հատիկին պես մեծանալ, եւ Աստծո արքայությունը կգրավե մեզ։ Սրբազան, մենք ավելի քան 2000 տարի աղոթում ենք եկեղեցի արքայություն քո։ Ինչպիսին է այդ արքայությունը, ինչպես պետք է գա։ Ուրեմն Աստծո արքայությունը նախ եւ առաջ մարդոց մեջը պետք է մեծանա, բայց նաև պետք է աշխարհի պատմության մեջ իրականանա։ Դեր Հիսուս Քրիստոսով սկսավ այդ գործը, բայց կդարված չէ դակավին, իր երկրորդ կալուստով իր լրումին պիտի հասնի։ Հետևաբար հոստե մենք մեծացող փամը կտեսնենք, բայց անմիջապես կդարված չէ։ Անոր համար զորնակ եկեցի մասին, երբ որ մենք խոսինք, կսենք երկու քիպ կպաշնվի, հաղթական եկեցի և զինվորյալ եկեցի, հաղթական եկեցին ան է, որ արդեն ապրեր են և հավատքով մեռած են, և այս աշխարհի վիճակեն Աստծո արքայության փոխադրված են, իսկ մենք դակավին այս աշխարհի վրա կպայքարինք, թե մեր հոգիների փրկության համար և թե ուրիշներու համար, և կուսենք, որ Աստծո արքայությունը, սիրո արքայությունը, խաղաղության արքայությունը երկինքի աշխարհի վրա հաստատվի։ Ուրեմն Աստծո արքայությունը մեծացող փամն է, և պետք չէ մենք շատ աջապարենք, այդ իր ընթացքը ունի։ Շիտակ է, որ մենք անմիջապես կուզենք, որ կատարվի, բայց Աստված այդ անմիջականը չուզեր, ինքը նպատակ ունի, որպեսզի մարդկությունը հասունցնե։ Երբեմն մենք կաջապարենք, բայց այդ մեծանալու մեջը նաև հաջույք կա։ Զորնակ ասենք, որ դուք մանուկ ունեցաք, ունիք, չէ՞, և գուզեք, որ անիկա պրոֆեսոր լա մի օր, և ուժ ունենայիք, դուք այդպես ունեիք, պրոֆեսոր եղիր, և ամիջապես ըլլար 45 տարեկան պրոֆեսոր մտցեր արջևը, գուզեիք, չէ՞, գուզեր, չէ՞։ Ուրեմն Աստվածալ ուժ ունի, բայց այդ ուժը չուզեր օգտագործել, ճիշտ հակառակը գուզե, որ ժամանակի և բնական օրենքներու մեջ չեն անցնելով, փորձվելով մենք հասնենք այդ փառավորորմը։ Իսկ ինչպիսին է Աստծո արքայությունը։ Ինչ կուզե մարդու հոգին, և երբ կհանգստանա, և որ մահվանե չվախնար այլևս, այլևս գիրքեր չունի, ուրիշ մարդուն վրա գողելով հարստություն դիզել չուզեր, կուզե բարեկամներով շրջապատվի։ Այս Աստծո արքայությունը։ Այդ Աստծո արքայությունը երկրի երեսին վրա վերածելն է բոլոր մեղքը և Աստուծո կամքին հակառակ ամեն ինչը, և մարդոց միջև կատարյալ հաշտություն ստեղծելու մթնոլորտն է։
ես սայի մարգարեին խոստումը գտրվի եւ շատ հրճագավոր հատված մնա այս քալույան փազուտում ժողովուրդներ ասելով եկեք ելնենք տիրոջ լեռն ու հագոբի աստուծո տունը նա մեզ կսորվեցնի իր ճանապարհները որոնցով եւ կքնանք դերը Թադաստան պիտի տեսնի հեթանոսների մեջ եւ պիտի հանդիմանի փազում ժողովուրդների նրանք իրենց սուսերներից խոպեր պիտի ծուլեն եւ իրենց ծվիններից մանկաղներ ասկ ասկի վրա սուր չպիտի բարձրացնի եւ նրանք այլևս չեն սովորելու պատերազմել ուրեմն այդ տրահտային վիճակը որ Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ քալուստան հետո պիտի ստեղծվի երկիրը եւ մարդկությունը կբադրաստվի այդ փառավոր օրվան Սրբազան ավետարանի չէ ասում է թռչունները կգան եւ կհանգստանան ճյուղերի վրա։ Արդյոք կարելի է ենթադրել, որ Աստծո արքայությունը այն վայրն է, որտեղ մենք մեր հանգիստը կարող ենք գտնել։ Մեր հոգիները, այո, հոն կհանգստանան։ Բայց նաեւ երկինքի արքայությունը եւ այդ թռչունները արագի մեջ հավանաբար հեշտակները կխորտանշեն։ Այսինքն Եվ որ Տեր Հիսուս պիտի վերադառնա, ինչո՞ւ պիտի վերադառնա, իր հրեշտակներով պիտի դառնա։ Բայց մինչ այդ անսովոր Աստու արքայության կփոխադրվի այս կյանքին մեջ արդեն, այսինքն մենք ընդունենք Տեր Հիսուս Քրիստոսը որպես մեր փրկիչ եւ Տերը, անգեի եկող Սուրբ Հոգին եւ խաղաղությունը, եւ կփնտրենք Աստու արքայությունը եւ մեր քովը գուքան հրեշտակները։ Որովհետև դիեզերական օրենքն է, նմանները կքաշան։ Եթե ծաղիկ կա հոնդը, անոր վրա թերնիկներ եւ մեղուներ կլան։ Ամեն ինչ իր նմանը կքաշա։ Հետևաբար Աստծո արքայությունը ընդունած անձը իր յանքին կհրավիրե հրեշտակները, փարի ներշնչանքները, երկինքի մեջ եղած այն Փարի հատկությունները իր յանքին մեջալ երևելու կսկսի։ Սրբազան, անդրադառնանք հաջորդ թթխմորի առաքին, ինչ իմաստ ունի 3 չափ ալյուրը։ Եթե վերստին գարտանք, մեկ համար է միայն, երկինքի արքայությունը նման է թթխմորի, որ մի գին առնելով թրեց 3 չափ ալյուրի մեջ, ինչե որ ամփոխը խմորվեց։ Ուրեմն հոստեր, եթե մենք մեկնաբանելու սկսենք տարերը, գինը եկեղեցին է, իսկ խմորը մարդկային փնությունն է, երեք չափ։ Ինչու երեք չափ, որովհետև մարդու փնությունը երեք դարերից կպագանա, ըստ Սուրբ Գիրքի, մարմին, հոգի և միտքի։ Մեր մարդկային փնությունը ինքնին չպարունակեր այդ թթխմորը, ինչու համար թթխմոր գտնեն ալյուրի մեջ, որովհետև թթխմորը այն կորձը գնե, որ ալյուրի մեջ այդ սնունդը ավելի գագուղնա եւ մարսողության պատրաստվի։ Ուրեմն մարդկային փնությունը պատրաստ է չէ Աստծո կողմէ մարսվելու։ Աստված չի գնար մարսել մարդկային մեր փնությունը, որովհետև մեղավոր է, որովհետև եսասեր է, որովհետև Աստծո արքայության չհարմարեր, եթե հարմարեր արդեն աշխարհը թրախտ կլար։ Ուրեմն այս մարդկությունը Աստծո աչքին մեջ զուտ մարդկային է, մարմին է։ Պետք է այս մարդկային փնությունը թթխմորվի, Աստծո կողմէ հաճելի, ուդվերի դառնա, մի տեսակ, Աստծո արքայության նմանի։ Բայց այդ Աստծո արքայության ինչպես պիտի նմանի, եթե այդ Աստծո արքայության մասը չինա մեր փնության մեջ եւ չդարացի մեր փնությունը փոխելով Աստծո հաճելի փնության։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսն է գրգին հոս, որ երկինքան իջած է եւ երկինքի թթխմորը կփերը մեր փնության մեջ, անհատապես եւ որպես ընկերություն, որպես մարդկություն, անոր որակը կփոխե։ Հոնդե սերը, խաղաղությունը, ներողամտությունը, համերաշխությունը կփերը, Աստծո կամքը կփերը մեզը։ Հետևաբար պետք է մեր փնությունը թթխմորվի Տեր Հիսուս Քրիստոսով։ Բայց ուրտեղ են պիտի գտնենք մենք այդ թթխմորը, ով պիտի տա մեզը։ Մյուս քրիստոնյաներ պիտի տան մեզը։ Մենք քրիստոնյա չենք գնալու, եթե ուրիշ քրիստոնյաներ չլինեն։
Ուրեմն եգեգեցինը, եգեգեցին հավատացյալներու հավաքականությունն է կազմակերպվել։ Նվիրապետական կազմակերպությունն է։ Առաքելական շղթայով ապահովված։ Հետևաբար այդ եգեգեցին մեջ են մենք կստանանք այդ թխմորումը, կփոխանցվի քրիստոնեությունը մեզ։ Սրբազան, դուք խոսքի մեջ նշեցիք, որ կինը եգեգեցին է։ Ինչպես հասկանալ դա։ Ուրեմն եգեգեցին շատ սիմվոլներ ունի Սուրբ Գիրքի մեջ։ Հինգ դակարանի մեջ, զորունակ, Աստծո ժողովուրդը, կարծես թե ամուսնացածի վիճակ ուներ Աստծո հետ, Աստված շարունակ կսե, և երբ որ հրեա ժողովուրդը զորունակ գուրքերուն բաշտեր, սկեր իր հավատքը, Աստված կսեր, որ բորնգություն գնեք դուք։ Ուրեմն հոստե Աստծո ժողովուրդը մի տեսակ ամբողջությամբ Աստծո հետ ուխտ կատարած, ինչն է Աստծո գինն է։ Գինի այդ կերպարանքը կա։ Այս նույն պատկերը մենք Պողոս հրակյալի աստվածապանության մեջ կտեսնենք Եփեսացիներու նամակին 5-րդ գլխուն, երբ որ ամուսնության մասին կխոսի, անիկա օրինակ կբերե Քրիստոսի և եկեղեցի միջև այդ հարաբերության։ Եվ նայեցեք հոնդե ինչ կսե։ Մարդիկ սիրեցեք ծեր կանանց, ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար, որ սրբացնի ավազանի մաքրությամբ խոսքով։ Հոստե գինը եկեղեցին է, մեր մայրն է, որ մեզ ծնունդ կտա, իր ավազանը արքանդն է, մեր հոգիներու ծնունդյան արքանդն է։ Այս պատկերացումը մենք ավետարանի մեջ կգտնենք, ասոնք հարգավ է, սիմվոլներ են, որպես մենք ավելի լավ հասկնանք։ Բայց նաև այս արագի մեկնիչները գսեն, որ շիտակ է, որ եկեղեցին է, բայց նաև Մարիամ աստվածածինն է այդ կինը, որովհետև Մարիամ աստվածածինն է, որ այդ թթխմորը գարնե երկինքից իր էության մեջ և աշխարհ կուտա։ Դեր Իսուս Քրիստոս Մարիամի փունությունը գարնե մարդկային։ Հետևաբար հոնդե այդ թթխմորը խառնողը մարդկության Մարիամ աստվածածինն է։ Այսինքն հոստե, երբ որ մեր եկեցին Մարիամ աստվածածինին այսքան արժեք կուտա և մեզ համար շատ կարևոր է, իզուր չէ, որովհետև անոր կյանքին մեջ, անոր էության մեջ մարդկությունը իր փրկության մուտք կունենա, ինչպես որ Եվայով այդ անեցքը մարդոց մեջ կմտնե, հետևաբար աստվածածինի թթխմորով մի տեսակ, իր դված կտուղով մարդկության, մենք փրկվելու կսկսենք և Աստուծո արքայությունը կդարածվի մեր էության մեջ։ Թթխմորի առակը ինչ դաս է մեզ տալիս։ Պետք չէ ասկնանք եկեղեցի սելու անպայման շենքը կամ տաճարը, մենք ենք այդ եկեղեցին։ Նայեցեք այս խոսակցությամբ մենք մեր քրիստոնեությունը կթթխմորենք մեզի դիդողներուն, կսորվին, թամը կառնեն։ Հիմա իմ դադս չլար, թերևս ես այսօր սրբազան չի լար։ Իր հավատքը ինձ ինչ իրավ թթխմորեց։ Այդ պարզ գինը, որ քրել գարթալ չէր գիտեր, բայց այդ հավատքը փոխանցեց։ Ուրեմն Աստծո արքայությունը կնմանի այս թթխմորելու միջոցին։ Դուք կթթխմորվիք, հետո կթթխմորեք։ Եվ այս առումով մենք բոլորս այս Աստծո արքայությունը տարածվելու գործին մաս կկազմենք։ Եվ որ մենք մեր հավատքը կապրենք, ուրիշները կտեսնեն, ուրեմն մենք կթթխմորենք։ Եվ մեր բարդականությունն է որպես ուսուցիչ, որպես մայր, որպես հայր, որպես փանվոր, մենք ամեն դը, եթե բարին կկատարենք, թթխմոր կզանք մենք մեր շուրջը։ Ես հոստերեն կզգուշացնեմ բոլոր մեր հավատացյալներուն շատ ուշադրության, որոնց հետ ընկերություն գնեն, որովհետև ընկերությունն է, որ մենք գնենք, ամենեն Աստու վայրն է, թթխմորելու և թթխմորվելու։ Անդոր համար չար ընկերություններ են, վատ ընկերություններ են, հեռանալ մեզի կհրատվի։ Ուրեմն մենք պիտի ապրենք եկեղեցական մթնոլորտի մեջ, հավատացյալներով։ Եթե չենք, նույնիսկ հոնդե պիտի վկայություն պիտի բերենք մեր հավատքին, պիտի չվախնանք, պիտի խոսենք մեր հավատքի մասին։
եւ անիկա պիտի թխմոր է լավակույնը որ մենք այս աշխարհին գրնանք տալ իրավես մեր հավատքն է եւ ես հոս սկսեմ ծնողներ ծեր զավակները շատ կսիրեք անոնց լավ նվերներ գարնեք բայց ինչ համար աստվածաշունչ չեք նվերեր լավակույն տարեթարցի նվերն է սերմանուկը արնե իր աչքերը հանդիպին աստծո խոսքով հոնդե նգարներ դեսնեն իր միտքի մեկ անգյունը մնա թթխմորելու կորզը այս է ինչսինք մարմին հոգի եւ միտք ուրեմն մեր գրունավորման պրոցեսը կսկսի մարմինով իրականության մեջ որովհետեւ մեր մեծանալու վիճակը այդպես է երբ որ մանկութենեն մենք թթխմորվինք անիկա պիտի անցնի մեր հոգին եւ մեր միտքին հետս հետ Եվ որ մեծանանք, մեր միտքը պիտի աշխատի, քիրքեր պիտի գարթանք, պիտի հասունանք, բայց եթե մանկության չկա, շատ դժվար է։ Իմ կյանքիս մեջ ցավալի բարակամը կհիշեմ, մեկը մեռնելու վրա էր։ Եվ կացի հաղորդություն տանելու, որպես ապաշխարը, ուրեմն խոսեցի Եվ մարդը լալու սկսավ, որ հավատալ գուզեմ ասավ, բայց չեմ գրնար հավատալ։ Որքան ցավալի է, չէ՞։ Մահվան անգյունը եկեր է, գուզե հավատալ, բայց չի գրնար հավատալ, որովհետև ամբողջ կյանքը մեր ժեր անիկա։ Մանկությանը չէ թրված այդ հավատքը, կամ երիտասարդության ցերք չէ փերած։ Եվ հիմա գհասկնա, որ պետք է հավատա, բայց չի գրնար հավատալ։ Ուրեմն եկեք մենք թթխմոր ըլանք։ Այդ թթխմորը մեզ մեր թուրսը տարածվի։ Շնորհակալություն սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, հետևեք մեզ ամեն երեք շաբթի։ Սահակ Սրբազանի օգնությամբ բացահայտեք ավետարանական ճշմարտությունները։ Մինչ հաջորդ հանդիպում։